Թելի ագնտուրներ, future բակերաս պիտի գայնենք սկսենք հայերեն ուրերը, կամ կփոխանցենք խորակիրները։ Ինդոնեզիական ընկղմած նավուն ողբերգութենեն վերաբրած 18 լիբանանցիները Ջակարտային գուղվին Լիբանան։ Տեղակորձներու սենդիկան նստածույցով մգփողոք է տեղակորձ Հույսան Խաթիբի առևանգման թեմ։ Միացյալ Նահանգներու պետական հաստատությունները բյուջեի բացակայության պատճառով անկարող են իրականացնել իրենց հիմնական գործառույթները, ներառյալ Սուրիա և Իրանի նկատմամբ պատժամիջոցներու կիրառումը։ Լախ անցնինք լիբանանյան կետնի վրա, ինդոնեզիական ընկղմած նավու ողբերգութենեն են վերաբրած 18 լիբանանցիներ այսօր Ջակարտային գուղվին Լիբանան, իսկ 5 լիբանանցիները, որոնք նավ չէին բարձրացած, ինչպես նաև Ինդոնեզիո մեջ գեցության արտոնակիրը խախտած 6 լիբանանցի արգելափագյալները ամենայն հավանականությամբ կվերադառնան հառաջիկա 3 շաբթի օր, իսկ զոհերու թիակներու վերադարձը գաղյալ է DNA-ի քննություններու ամբողջացում են։ Հրաժարյալ կառավարության ելևմուտքի նախարար Մոհամմեդ Սաֆադի վարչապետ Նեժիբ Միաթիին հղված խնդրակրիմը մեջ պահանջեց արդագարգ հավանություն տալ անհրաժեշտ գումարները ապահովելու Լիբանանի հատուկ միջազգային թատական ադյանի 2013-ի ծախսերու ֆինանսավորման համար։ Ելևմուտքի նախարարությունը նկատել տվավ, որ Լիբանան ամեն տարի կվճարի ադյանի ծախսերուն շուրջ 49%-ը։ Ըստ նախարարության Լիբանանի ընդհանուր ներդրումը կգազմի շուրջ 29 միլիոն եվրո։ Տեղակորձներու սենդիկան այսօր գազմագերբեց նստացույցը փողոքելու համար տեղակորձ Հույսամ Խաթիբի առևանգման թեմ։ Նստացույցի ընթացքին արդասանված խոսքերը պահանջեցին առևանգյալին ազատ արձակումը առանց զիջումներ կատարելու առևանգողներուն։ Տեղակորձներու սենդիկայի նախագահը նկատել տվավ, որ առևանգողներուն պահանջներուն դեղի տալը պիտի փանա հրոսակախումբերու ախորժակը շարունակելու ոճրային գործողությունները։ Իր գարկին Մուստաաբալ բլոկի անդամ երեսփոխան Աթիֆ Մաջդալյանի նշեց, թե Խաթիբի առևանգումը արդյունք է Աբորինի զենքի պատճառով երկրին մեջ հառաջացած ապահովական սանձարցակության։ Մաջդալյանի խոսքով Աբորինի զենքը կհառաջացնի ապահովական գղզիներ, արգելելով պետության կողմէ արդարության իրագործումը։ Թուրքիո խորհրդարանը երկարաձգեց երկրի կառավարության Սուրիո մեջ ռազմական միջամտություն թույլատրող հրամանակրի ժամկետը։ Այսպիսով Թուրքիո զինված ուժերը կառավարության որոշումով հնարավորություն կստանան անհրաժեշտության բարակային Սուրիո տարածքին սկսելու ռազմական գործողություններ։ Համապատասխան որոշումը հոկտեմբեր 3-ին ընդունած էր Թուրքիո ազգային մեծ ժողովը։ Վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմէ ստորագրված Թուրքիո խորհրդարանը ներկայացված փաստաթուղթի մեջ նշված է, որ Սուրիո մեջ առկա քիմիական զենքը սպառնալիք է Թուրքիո ազգային անվտանգության համար, իսկ սուրիական հակամարտության հետևանքով սպանված է Թուրքիո 71 քաղաքացի, որոնց պատճառով այլ համապատասխան որոշումը պետք է երկարաձգել։ Միացյալ Նահանգներու պետական հաստատությունները բյուջեի բացակայության պատճառով անկարող են իրականացնել իրենց հիմնական գործառույթները, ներառյալ Սուրիո և Իրանի նկատմամբ պատժամիջոցներու կիրառումը։ Այս մասին լրագրողներուն հայտնեց Սպիտակ Դամ մամլո Փամփերջեի քարնի։ Վերջինիս վկայությամբ բյուջեի օրինակիցի շուրջ փոխզիջման բացակայության հետևանքով հոկտեմբեր 1-ին սկսյալ փակված են ամերիկյան պետական հաստատությունները։ Այդ շարքին ֆինանսներու նախարարության արտերկրյա հաշիվներու վերահսկողության վարչությունը, որ պատասխանատու է պատժամիջոցներու համար։ Քարնի ավելացուցած է, թե մինչ պետական հաստատություններու ֆինանսավորման վերականգնումը գերադեշտությունը չի գրնարդի դարգել նոր պատժամիջոցներու սահմանումն ու իրագործել դարբնույթ մարդասիրական ծրագիրներ։ Իր գարկին Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերի հայտարարեց, որ երկրին մեջ բյուջետային ճգնաժամը ընդամենը ժամանակավոր բնույթ կգրե և չանդրադառնար ԱՍԻՕ կամ աշխարհի մյուս ծայրերուն մեջ Միացյալ Նահանգներու գործողություններուն։ Քերի նաև ոչ ուղղեց ճգնաժամը դրամայի չվերածելու և չընկալել զայն իբրև շատ լուրջ խնդիր։ Այս ճգնաժամը ընդամենը մեր ժողովրդավար պետությունը լալու ապացույցն է, ըստ Քերի, միաժամանակ գարդիկ հայտնելով, որ եթե ճգնաժամը շատ երկար շարունակվի, ապա կընկնի սասանել բնակիչներու վստահությունը պետության ընտրած քաղաքական ուղղության ճիշտ ըլլալու գաբակցությամբ և այդ կգրնա համաշխարհային առումով ազդել Միացյալ Նահանգներու թիրքերուն վրա, ըստ Քերի։ Եգիպտոսի մեջ բախումները կշարունակվին իրավապահ ուժերու և պաշտոնական եղած նախկին նախագահ Մոհամմեդ Մուրսիի կողմնակիցներու միջև։ Բախումներու հետևանքով զոհված է առնվազն 4 և վիրավորված է ևս 4 հոգի։ Այս մասին հայտարարած է Եգիպտոսի ներքին գործոց նախարար Սեյեդ Շաֆի։ Կնշվի, որ վաղը Եգիպտոսի մեջ կնշվին զինված ուժերու դոնը։ Իսլամական եղբայրներ շարժման ցուցարարներ, որոնք պատերազմ հայտարարած են բանակին թեմ, Քահիրեն հեղափոխության մայրաքաղաք խորագրով ցույցերու շրջակից են ներս ծրագրած էին մինչ այդ գրավել Եգիպտոսի համար նշանակալից շարքը հրաբարակներ, այդ շարքին նաև Քահիրեի Թեհրիր հրաբարակը, սակայն իրավաբաններ փակած են երթի մասնակիցներու ճամփան, որոնց հետևանքով փռնգած էին արյունալի փախումները։ Անցնելով Հայաստան, Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն այցելեց Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի աշխատակազմի ազգային անվտանգության սպառնալիքներու վերլուծության և քննադատման կենտրոն, ուր Հանրապետության նախագահին ներկայացուց կենտրոնի ձևավորման ուղղությամբ մինչև այժմ իրականացված աշխատանքներու հետագա ծրագիրները։ Նախագահ Սարգսյանի հետ կենտրոն այցելեցին նաև Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ընդհանուր քարտուղար Նիկոլա Բորդյուժը և կենտրոնի ստեղծման աջակցություն ցուցաբերած ռուսական Ռուս Թելեկոմ ընկերության նախագահը։ Ղարաբաղյան շարժման 25-րդ ամյակի ձեռնարկներու իրեն Արցախի ազգային ժողովի մեջ երեկ սկսավ Արցախահայության ազգային ազատագրական պայքար Գյուլիստանին մինչև մեր օրերը խորագրով միջազգային երկօրյա կիդաժողովը։ Արցախի հանրապետության նախագահ Պագո Սահակյան կարևորեց նման միջազգային քիդական ձեռնարկներու կազմակերպումը Արցախյան հիմնախնդիրը խորությամբ հասկանալու դարաձաշրջանին մեջ տեղի ունեցող գործընթացները համագողմանի օրենքի դարգելու եւ հնարավոր զարգացումները ավելի ճշգրիտ կերպով կանխատեսելու տեսանկյունեն։ Սահակյանի խոսքով հայ ժողովրդի ազատ եւ ինքնիշխան ապրելու եւ ազգային պետականությունը վերականգնելու ցկտումը համաշխարհային պատմության մեջ ամենաերկարադեւ ազգային ազատագրական պայքարներն է, որոնց ընթացքին անփոփոխ մնացած է ազատ, ինքնիշխան եւ հզոր ազգային պետականությունը վերականգնելու հայության ռազմավարական կերնպատակը։ Անդրադառնալով Արցախի պետականաշինության ներկա փուլին, նախագահ Սահակյանն ընդգծեց, որ Արցախի անկախությունը եւ անվտանգությունը բացառիկ արժեքներ են, որոնք ենթակա չեն որևէ սակարկության։ Արցախահայության ազգային ազատագրական պայքար Գյուլիստանին մինչեւ մեր օրերը խորագրով կիդաժողովը գավարդի այսօր։ Զեկուցումներով հանդես կգան անվանի գիտնականներ Արցախեն, Հայաստանեն, Ռուսիայեն, Ֆրանսայեն, Գերմանիայեն, Հունաստանեն, Լիբանանեն եւ աշխարհի այլ երկիրներեն։ Ձեռնարկի ավարտին կնախատեսվի նաեւ գլոր սեղան Արցախի տնտեսական զարգացման հեռանկարները թեմայով։ Գիտաժողովի աշխատանքներու ավարտեն յետք մասնագետները գայցելեն Արցախի դեսարժան վայրեր։ Եվ այժմ ցանուցումային ընդմիջում որն է յետք գրթական նոր դարաշրջանի մտահոգություններու շուրջ հարցազրույց դնորեն Նազարեթ Ջերեջյանի հետ։ Եվ գշարունակենք մեր հաղորդումը։ Լիբանանյան գրթական նոր դարաշրջանի մեկնարկով հայկական վարժարաններուն արդեն իսկ ծանրաբեռնված հոգերուն վրա ավելացավ եւս մեկ մտահոգություն՝ սուրիահայ ուսանողներուն ընդունելու եւ զանոնք լիբանանյան գրթական ծրագրին ընդելացնելու գործընթացը։ Այս առումով լիբանանահայ կետնի վրա սուրիահայ առավելագույն ուսանողներ հյուրընկալած վարժարաններ են մին կնկատվի Հո Գենփենմենի Սահակյան Լևոն Մկրտիչյան քոլեջը, որուն տնօրեն բարոն Նազարեթ Ջերեջյան այսօր մեզի հետ է զրուցելու համար այս նյութին եւ անոր ստեղծած բարդություններուն մասին։ Բարի եկածեք բարոն Ջերեջյան։ Բարի դեսանք Նազելի, բարև հարգելի ագընթիրներ։ Բարոն Ջերեջյան, արդյոք ինչ կարելի է փոխանցել մեր ընկերներուն այս դարաշրջանի լիբանանահայ թե սուրիահայ աշակերտներու թիմակրաված դժվարություններուն մասին։ Ուրեմն նախ եւ առաջ հայտնեմ, որ անցյալ դարի սուրիահայ աշակերտներ կարնան սկսան հասնել Լիբանան եւ անոնց թիվը հետզհետե սկսավ ավելանալ։ Դժբախտաբար Սպյուրքի սիրտը հոգին համարվող Լիբանանի քաղուտը իր բոլոր ուժային կառույցներով չգրծավ դեր կանգնել ազգացության դժբախտաբար քաղուտը չուներ միացյալ ուղղվածություն Հալեբեն արդահոսքին առաջացած դժվարության արչև։ Եղան անհատական նախաձեռնություններ, շնորհավորելի է, շնորհակալություն, սակայն ընդհանուր առմամբ մենք չգրծանք դեր գնալ ազգացության։ Սահակյան Լևոն Մկրտիչյան վարժարանը սիրելին ազելի եղավ այն միակ վարժարանը, որ հայտարարեց անցյալ դարի, որ գրթաթոշակը սուրիահայ աշակերտներուն համար լրիվ ծրի է, իսկ լիբանանցի աշակերտներուն համար միայն որոշեց 600,000 լիբանանյան ոսկի գրթաթոշակ, նկատի առնելով, որ նույնիսկ պետական վարժարան չէ։ Այո։ Եվ նկատի առնենք, որ նաև մագարտակը լավ է։ Իմիջիայլոց ոստե բակակից մի պանամ անցյալներս ձնողմը հերացայնեց և հետաքրքրվեցավ մեր վարժարանի մասին և ուղղակի կաչապարը ըսավ։ Դուք աժանեք, սակայն արդյոք ձեր մագարտակը բարձր է։ Այդ ձնողքը անշուշտ լուրջ ուներ, որ մեր 4 հալեբցի հալեբեն եկած աշակերտները, որոնք այս տարի 9-րդ դասարանն էին, 3 հոգի հաջողած էին բրովեի քննություններում մեջ։ Այստեղ գուզեմ անպայման նշել հետևյալը, մեր վարժարանը կպատկանի հնչագյան կուսակցության քաղնիկ մեջ է և այստեղ գուզեմ ես անպայման շնորհակալության խոսքս ասել Ադենաբեդին, ընկեր Ալեք Քյոշգրյանին, Գրթական Տիվանի դոկտոր Մկրտիչ Պետրոսյանին եւ հատկապես Հոգենփենմենի վարչության բոլոր անդամներուն, հատկապես իր ադենաբեդին բարոն Արամ Մալյանին, որոնց չանքերուն շնորհիվ է որ այսօր 2 տարի է ի վեր, հատկապես անցյալ տարի մեր Հալեբի աշակերտները ընդունեցին կրկապած եւ ոչ մեկ գումար ստացան իրենց մեջ։ Վարոնազո հետաքրքրական է արդյոք սուրիահայ աշակերտներ շուտով ընդելացան, հատկապես լիբանանահայ գրթական ծրագրին նկատի առնելով, որ բոլորովին դարբեր է իրենց գրթական ուսուցողական ոճը։ Անցյալ տարի 20 աշակերտներ միացան մեր վարժարանին, դարվան ընթացքին 5 հոգի ճամփորդեցին, 6-4 հոգի ճամփորդեցին, մնացին 16 հոգի։ Այս ծնողները, Հալեբեն եկած ծնողները ունեին բնականաբար իրենց դժվարությունները, 4 դժվարություններ հիմնականը բնակարանային աշխատանք ճարելու, սնունդի եւ գրթական դժվարություններ։ Մենք իրենց ասինք գրթական դժվարությունները մենք ծեր ուսերեն գվերցնենք։ Մենք այդ դժվարությունները հանեցինք իրենց ուսերեն։ Իսկ աշակերտները ունեին նաեւ իրենց դժվարությունները, նախ նոր միջավայրեր, միջավայրի փոփոխություն, նոր բնակարան պիտի ապրեին, Հալեբեն ամեն օր դակնաբալի լուրեր կստանային եւ անգլերեն Թասերու հետ կապված դժվարությունները։ Մենք սկիզբ որպես գրթական բժիշկներ կարծեցինք միայն դժվարությունը անգլերենը դիտելն է, սակայն օրերը եկան փաստելու, որ ոչ, արաբերենի մեջ է դժվարություններ ունեն։ Շատ հետաքրքրական նորություններ մեզի համար, մենք անսպասելի նորություններ, որովհետև մեր լիբանանյան ուսման մեթոդը լրիվ դարբեր էր Սուրիայի ուսման մեթոդեն։ Սուրիայի մեջ Հալեբի աշակերտները ավելի կոդսորվելու վրա էին, ավելի իրենց արաբերեն քերականության վրա հիմնված է իրենց դասընթացները, իսկ մեր մոտ մեր ուսումնական ծևը ավելի լոգիկի վրա, ավելի դրամապանության վրա եւ այսպես ասած արաբերենով թահլիլ նասի վրա է։ Արաբերենի դժվարությունները շատ են։ Բարոն Ջերեջյան, այժմ միասնաբար ունգընտրենք թե աշակերտները ինչ կսեն իրենց դժվարություններու մասին։ Իրո Կհասնեմ, որ սորվիմ, որ գրնամ հասնել, ես սորվիմ գորյանի, ինչ որ գրնամ գնեմ գոր։ Որկանով դարբերեցեր վարժված տասնտասքները։ Հիմա հոստեղը անգլերենով գարնեն, ֆիզիկ, քիմիկ ասոնք, մերքով արաբերենով գարնեն։ Իսկ վեդական քննության պիտի մասնակցես։ Չեմ գիտեմ։ Անգլերենի մեջ ավելի դժվարություն ունեցա եւ հուսով եմ, որ լավ կընթանա։ Անցյալ մեկ տարի է։ Ուրեմն ինչպես եղավ այս մեկ տարին, որքանով փոփոխություններ գրեց քո կյանքում։ Անցյալ տարի քիչ ավելի դժվար էր, այս տարի ավելի թյուրինցավ դասերուս մեջ, բայց նորեն անգլերենը դժվարություն ունեմ։ Միտ փորձեմ ավելի լավ անել, որպեսզի մասնակցեմ կնության։ Ինչպես կփորձես լավ անել։ Ընկերներս օգնություն ուզեմ, օրիորդեն հարցում գարցնեմ օրիորդին։ Մեկ տարի է վստահ ընդելացար այս եկնարկը։ Ինչ դարբերություն գտնես Հալեբի կյանքի եւ Բեյրութի կյանքի միջեւ։ Գրեթե նույնն է, այնտեղ ուրիշ ավանդություններ ունեն, հոս ուրիշ։ Միան անգլերենի լեզուն բան է, ըստ ավելի զորավոր է, Հալեբ ավելի դկար է, ավելի արաբերենով է, հոս ավելի անգլերենով է։ Լավ, ինչպես դպորտես զորացնել անգլերենով։ Միշտ այսինքն բարերը գկերեմ, իմաստները ավելի գսորվիմ։ Լավ ոգտվիս հերադեսիլ են ֆիլմերին։ Այո, շատ ավելի մտիկ կնեմ։ Այսինքն անգլերենով սորվելը ավելի ավոր է, բայց նորեն դժվարություն կա քիչմը, այսինքն ավելի զորավոր են հոս անգլերենի մեջ։ Մեկ ամիս առաջ։ Մեկ ամիս, այսինքն ավելի դժվար է, դակավին ընդելացման շրջանի մեջ ես։ Դա այո։ Ինչն է որ քեզ ավելի խորտ է։ Ոսումս։ Ինչին մեջ ավելի դժվարություն ունենաս։ Դժվարությունը մաթի մեջ քիչիկ նյութերու մեջ լավ եմ։ Միայն մաթի մեջ որ քիչիկ դժվարություն ունեմ, քանի անգլերենով է։ Այո, ուրեմն նազելի սելիկ մը եւս ունեմ, եթե կարելի է, ուրեմն մենք շուտով հրաբարակ պիտի չեցնենք արաբերեն անգլերեն փարարանը Գիտական փառարանը, որ մենք անցյալ տարի աշխատեցանք անոր վրա, բոլոր գիտական ուսուցիչները, որոնք դասի ժամանակ դժվարություն ունենան, գրանցեցին անգլերեն այդ դժվար բարերը, քիդական բարերը, եւ մենք թարգմանեցինք արաբերենի, այս տարի ադի հadoop քրկուիգով մտի հրաբարակ իջեցնենք, բոլոր դպրոցի վարժաները ու Հալեբի աշակերտները գրնան օգտվել, անշուշտ թերի է, եկող տարի ավելի կզարգացնենք ադի։ Եվ մտի նշեի նաեւ նազելի, որ այս տարի 12-րդ դասարան LS բաժինը մենք վերապացինք 21 տարի բացակայության հետ, որոնց համար տասյա շնորհակալություն պիտի հայտնեմ Հոկենպեմմենի բոլոր վարչության անդամներին եւ պարոն Արամ Մալյանին հատկապես։ Շնորհակալություն պարոն Նազոջերեջյան այս հարցազրույցին համար իրավես վարձկերնիդ գդար բոլոր կնահատանքի արժանի եք եւ կհասնենք հաղորդման ավարտին։ Ցտեսություն։